Ուրեմն խմբակցությունով հավաքվել են, քննարկել են, այգին ժամանակակից հարցի շուրջ խոսում են, հանձնարարել են, որը լիարժեք ներկայացրել են, բոլորդ էլ դու գիտեք, նախորդ գումարման ժամանակ, որ մենք Հրաչ Թոմասյանին դեմ ենք քվեարկել, որ իր պաշտոնի համար, այդ ընտրության համար, որ չի համապատասխանում, և այսօր նայելով հիմնական դրույթները, թղթերը, որ ասենք, և կա ժամկետների խախտումներ, որ մենք չենք ուզում ասենք, թե լիարժեք, մի բանը, որը իրավանորեն ապացուցված չի, ժամկետների խախտումներ կան, թերի դրույթներ կան, հիմնավորումները շատ թույլ են, և բացի դա ուզում եմ ասել բոլորին, որ ազգային ժողովի որոշումը չի, որ Հրաչ Թոմասյանը պետք է մնա կամ հեռանա, որոշողը դա սահմանական դատարանն է, դրա համար մենք մեր խմբակցությամբ որոշեցինք, որ մենք չմասնակցենք այդ քվեարկման։ Դուք քաղաքական հետապնդման տարել տեսնում եք։ Որտե՞ղ, ում անդեմ։ Ես ասում եմ, ես որ մենք ոչ մի բան չենք տեսնում, այսօր հիմնական հարցը դրած է, որը մենք քննարկել ենք, տեսել ենք, նայել ենք, ուսումնասիրել ենք, ասենք թե հիմնական դրույթները շատ թույլ են, թերի են, և կա ժամկետների խախտում, և այսօր ազգային ժողովը չի կարող որոշել Հրաչ Թոմասյանը լինի սահմանական դատարանի նախագահ, թե ոչ, դա որոշելու է սահմանական դատարանը, դրա համար մենք որոշեցինք, որ մենք չմասնակցենք այդ քվեարկման, ուրիշ հարցեր ունեք, չունեք, շնորհակալություն։